Ազնավուր են կարոտում ենք։ Ազնավուրը հենց մարմնացումն էր այդ հայու լավագույն տեսակի։ Ազնավուրը շատ էներգիավուն էր եւ ամեն ինչին մոտիկանում էր այլ տեսանկյունից, այլ կարծիք ունենալով ամեն ինչ ձգտում էր թեկուզ այդ պայմաններում կատարել ամենալավ ձևի։ Ուրիշ է նա, ասում են ընկերները։ Արտակը Ազնավուրին ճանաչել է միասին շախմատի դպրոց գնալու ճանապարհին, մտերմացել շրջափակման ժամանակ։ Այդպիսի մի օր չկար, որ մենք միասին չլինեինք, թեկուզ օրվա մեջ 4-5 ժամ ինչ-որ բան չքննարկեինք կամ ինչ-որ բան միասին չանեինք։ Ի տարբերություն Արտակի, Շանթը Ազնավուրին ընդամենը 3 տարի է հասցրել ճանաչել։ 44-օրյայից հետո Արցախ էին եկել եւ ուզում էին մարտունեցիներին օգնել։ Առաջին բառը, որն ասել է Ազնավուրը, բոլորին հավասար օգնելու անհրաժեշտության մասին էր։ Ցավալի է, որ այսօր, այսինքն ամբողջ հայ ազգը ռուստ ունի, որտեղ ատտեսակի մարդիկ, ատտեսակի առաջնորդներ խիստ կարոտը կա հիմա եւ Ազնավուրը ատտեսակի մեկն էր։ Ազնավուրի համար կարևորը միայն Մարտունին կամ Արցախը չէր, այլ հայրենիքի ամբողջականությունը։ Եթե այսօր մեզ հետ լար, վստահ եմ, որ Տավուշի Սյունիքի բոլոր աստեղերուն առաջնակցին վրա գլար արդեն։ Տունը նստած հերոստալիկները թերթող կամ Facebook-ներում լայքեր տնելով չեր բավարարվեր։ Մարտունին Մոնթեի արձանն ու վերականգնվող քաղաքի մասին հուշերը Սաղյանին են հիշեցնում։ Նրա հետ նկարներ, տեսանյութեր շատ քիչ կան։ Հեռախոսում թեկուզ մեջքից նկար տեսնելով ուրախանում են ընկերները։ Շատ համեստ մեկը եղած է, չէ ուզած անունը թեմքը բաներու վրա թրվել, հիմա այլ հարցազրույց ուզեիք չէր խոսեր հավանաբար։